Բարի լույս ձեզ, հարգելի հայրենակիցներ, հույսով եմ ինձ հիմա այս պահին քիչ լսող կա, քանի որ ենթադրում եմ, որ ձեզանից շատերը պետք է լինեն Բաղարամյան կամ Դեմիրճյան պողոտաներում, փողոցներում, որովհետև այսօր շատ կարևոր օր է և ձեր ներկայությունը այդ հատվածներում խիստ կարևոր է. Շատ եմ խնդրում իմ մարզերի ընկերներին, որոնք Շիրակի մարզում, Վանաձոր, Լոռիի մարզում, հա, Տավուշի մարզում, բոլորին խնդրում եմ շտապ եկեք Երևան, ձեր կարիքը ստեղ կա, որովհետև խնդիրը նորից եմ ասում օրհասական է, և այսօրվանից սկսած սկսում են վճռական օրեր այս անձնավորությանը հեռացնելու վերաբերյալ. Եթե մի փոքր բանականություն ունեք, ապա հետևելով հատկապես օտարերկրյա մամուլին, պիտի որ հասկանաք, որ պատերազմի հոտը շատ ուժեղ է և փաստացի այն արդեն դրան հետևում չի, և այս պատերազմի նախապատրաստվելու համար մենք պետք է շատ շուտ հեռացնենք այս իշխանություններին, որպեսզի կարողանանք անմիջապես վերակառուցել մեր բանակը և կարողանանք պաշտպանել մեր երկիրը. Մեր պետականությունը, եթե այս պահին ոչ չիացված չէ, ապա ես համարում եմ ոչ չիացված է, բայց եթե ոչ չիացված չէ ձեր հասկացողությամբ, ապա այն շատ շուտով կդառնա իրականություն. Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել մի կարևորագույն շահարկվող հարցին, սա մեր անհայտ կորած եղբայրների, զոհված եղբայրների, որոնց աճյունները չեն գտել, թեման է, որը շատ ցավոտ թեմա է, և ես ցավում եմ մեր բոլոր ծնողների, որդեգույս ծնողների, հարազատների, բարեկամների համար, սակայն ուզում եմ ձեզ մի բան զգուշացնել, ավելի ճիշտ մի օրինակ բերել, հա, պատերազմի ժամանակ մեր հենակետում կային ժամկետային զինծառայողներ, որից մեկը դիրքի ավակ Կարեն Մելիքսեյանը ցավոք սրտի զոհվեց. Մենք գիտեինք, որտեղ է զոհվել Կարենը, մենք գիտեինք, որ աճյունը գտել են, տեղափոխել են, սակայն երկու շաբաթից ավել ահռելի ռեսուրսներ, մարդկային ռեսուրսներ կիրառելով, ծանոթ, բարեկամ, կապեր խառնելով, մենք մեծ դժվարությունով գտանք Կարենչիկի դին և տեղափոխեցինք իր հայրենիքը, իր հայրենի քաղաքը, Դիլիջան քաղաքը, և հողարկավորեցինք։ Ինչի է համար եմ ես օրինակը բերում, հա, մենք գիտեինք, որ տեղա զոհվել, մենք գիտեինք, որ աճյունը գտել են, մենք գիտեինք, որ աճյունը ուղարկված է Հայաստան, և այնուամենայնիվ ամբողջ հանրապետության մորգերով մեկ չենք կարողանում գտնենք դիակը, մի կերպ ինչ-որ պատահականության սկզբունքով հայտնաբերեցինք Սևան քաղաքի մորգում։ Ես դիմում եմ այդ ծնողներին, որ մոլորեցնում են, խափում են և օգտագործում են այսօր այս իշխանությունները իրենց իշխանությունը պահելու համար։ Վստահաբար ենթադրում եմ, սա ենթադրություն է, փաստացի ապացույց չունեմ, բայց ունեմ բանականություն և տրամաբանելու գրագիտություն։ Խնդրում եմ ձեզ, գնացեք և ստուգեք սաղ մորգերը, վստահեցնում եմ ձեզ, որ ձեզանից շատ շատերը կգտնեն իրենց հարազատներին և բարեկամներին, վատ բան եմ ասում, վատ բանի մասին եմ խոսում, բայց ձեզ այսօր չեն տալիս ձեր երեխաների, ձեր հարազատների դիակները օգտագործելու համար, խափելով, որ այ իրանք հլը դեռ չեն ստանում այդ աճյունները մեր թշնամիներից, որովհետև ընդդիմությունը այլ ընդդիմությունը, խափում են ձեզ։ Գնացեք ստուգեք մորգիրը, վստահաբար ձեզ ասում եմ, որ իմ ենթադրությունով, իմ տրամաբանությունով, որ ձեզանից շատերը ձեր երեխաներին կգտնեն այնտեղ, ձեզ խափում են, ձեզանից թաքցնում են, որ աճյունները գտած են, անհայտ կորածները գիտեն, որ որտեղ են, և այլն, և այլն, և այլն, ավելի լավ է դրանով զբաղվեք, սա ուղարկի իմ բարի խորհուրդը ձեզ։
Հիմա ինչ վերաբերվում է այն process-ներին, որը կատարվում է Բաղարամյան փողոցում եւ Դեմիրճյան փողոցում։ Ընդդիմությունը շրջափակել է ազգային ժողովը եւ մտադրություն ունի այլևս թույլ չտալ, որպեսզի ազգային ժողովի հատկապես մեծամասնությունը մտնի ազգային ժողով, որովհետեւ մենք համարում ենք, որ իրանք այլևս ազգային ժողով ներկայացնելու իրավունք չունեն այդ դավաճանական համակարգը։ Եվ մեծ քանակությամբ մարդկանց կարիք ունենք օգնելու համար։ Արդեն սկսվել են վճռական գործողությունները ընդդիմության կողմից։ Ես ձեզ խնդրում եմ բոլորս մի մարդու նման հավաքվում ենք այնտեղ եւ հնարավորինս օգնում ենք այս իրավիճակը փրկելու համար, կազմակերպելու համար։ Այլապես մենք կորցնում ենք մեր հայրենիքը։ Ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Ուստի ևս մեկ անգամ կոչ եմ անում հատկապես մեր մարզերի իմ ընկերներին, սպորտային, ծառայողական, ուղարկի իմ հետ միասին ճանապարհ անցած, իմ հետ կյանք ապրած իմ բոլոր ընկերներին։ Շտապ հավաքվեք Երևանում, հատկապես Բաղրամյան և Դեմիրճյան փողոցներում։ Ձեր անհրաժեշտությունը կա, խնդրում եմ եկեք և օգնեք մեզ այս իշխանություններին հեռացնելու համար։ Շնորհակալություն ուշադրության համար և միջհանդիպում, հասկացաք արդեն որ վայրում։ Առայժմ այսքանը։